դսեղի ամենանկյունը Թումանյանը կան է։ Ամիսներ առաջ Հայաստանի մշակույթի նախարության նախաձեռնությամբ երիտասարդ քանդակագործների ուժերով ստեղծվում էին ամենայն հայոց բանաստեղծի հեքիաթների ու պոեմների հերոսների ինքնատիպ կերպարները։ Կարմիր տուֆի երկու խոհանարդ մետրանոց կտորները հունիսին հասան դսեղ ու մեկ ամիս շարունակ դսեղում ստեղծագործելու և բնակվելու հնարավորություն ստացան Հայաստանի տարբեր մարզերի նաև Արցախից եկած երիտասարդ քանդակագործները։ Անուշը Քաչնազարը, Սուտլիկ Որսկանը, Գիգորը, Սևուկուլիկը, Շունն ու Կատուն, Թափառական Աշուղը դսեղի այցելուին արդեն հրապարակից են ողջունում։ Դսեղում բացվեց Թումանյանական քարեքանդակների հրապարակը, որն իրականություն է դարձել մշակույթի նախարարության նախաձեռնությամբ և աջակցությամբ։ Թումանյանի տուն-թանգարանի բակում պաշտոնապես բացվեցին նաև Թումանյանական հերոսների փայտե քանդակների պուրակը։ Նաև ենթակառուցվածքային շինությունը վերջինս կառուցվել է ամերիկահայ երաժիշտ բարերար Աշոտ Տիգրանյանի ներդրումներով։ Մարզի համար կարևոր միջոցառմանը մասնակցում էին մշակույթի նախարար Արմեն Ամիրյանը, լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը։ Պետության նպատակն է համայնքները նույնչափ ներկանալի ու գրավիչ դարձնել զբոսաշրջիկի համար, ասում է մշակույթի նախարարը։ Մենք այս ամենը անում ենք նախապատրաստվելով Հովհաննես Թումանյանի 150-ամյակի։ Սա չէ, որ մենք արեցինք 150-ամյակի նշանակ, սա ընդամենը նախապատրաստական աշխատանքներ էին, որտիսի մենք կարողանանք պատշաճ պատարտակով 2019-ին արդեն նշել Հովհաննես Թումանյանի 150-ամյակը։ Տիգրանյանը Թումանյանի մեծ երկրպագուն է, բարերարն ասում է, որ բանաստեղծի գրչի սիրահարն էր դեռ մանկուց, երբ ապրում էր Հայաստանում, Երևանում, Մոսկովյան փողոցում Թումանյանի թանգարանի դիմաց։ Ամերիկահայ բարերարը նախարար Ամիրյանի առաջարկն ընդունել է սիրով, պատրաստակամություն հայտնել աջակցել Թումանյանասեր հասարակության համար ավելի գրավիչ, ավելի հարմարավետ պայմաններ ստեղծելու և բանաստեղծին երկրի սահմաններից դուրս էլ ներկանալի դարձնելու համար։ Համարի Թումանյանի ոչ միայն հայ հանճարների, համաշխարհային գրականության հանճարների մեկը, որը պետք է շատ ավելի հաճախ մեկնաբանվի ոչ միայն մեր Հայաստանի սահմաններում, այլ դուրսը։ Ոչ միայն պատմական իմաստ ունի, մեծ հարգանք մեր հանճարեղ գրողին և հարգանքը բոլոր լորեցիներին, այլ իմ կարծիքով սա հնարավորություն կտա, որպեսի ավելի տուրիզմը այս մակարդակի վրա ավելի շարժվի, այսինքն այս ճանապարհը շարժվի։ Պետության քաղաքականության ուղղված զբոսաշրջության զարգացման քայլերը կարևորում է մարզի ղեկավարը, նշում, որ փոխկապակցված նախաձեռնությունների արդյունքում Լոռին, Դսեղն ու Թումանյանը ավելի հասանելի, ավելի գրավիչ ու ավելի ներկանալի են դառնում։ Անկեղծ ասած, բոլորը լավն էին, բայց որպես լոռեցի Գիգորի քանդակը ինձ հետաքրքրեց։ Իր մեջ մեծ խորհուրդ ունի, որովհետև Թումանյանի հերոսները տեղ գտան հենց Թումանյանի ծննդավայրում, այլ ոչ թե տարբեր համայնքներում իրենց տեղը գտան, և սա խորիմաստ մի քայլ է մշակույթի նախարարության կողմից, հատկապես նախարարի կողմից, և մեծ նվեր է մեր Լոռու մարզին, Դսեղ համայնքին։ Սա իր հերթին լուրջ հետաքրքրություն կառաջացնի տուրիստների մեջ։ Օրվա ակնթարթներն ամբողջանում է ծառատունկով Թումանյանի բակում, ի նշան միջոցառման նախարարը բարերարն ու մարզպետը ծառեն տնկում։ Հյուրերն այնուհետ եղան համագործակցության և բարեկամության ներկապնակ միջազգային փառատոն ցուցահանդեսի փակման մասնակիցը, մարզպետի ուղեկցությամբ նախարարը շրջեց տաղավարներով ծանոթանալով գեղանկարիչների աշխատանքներին, նրանք զրուցեցին վերջիններիս հետ։ Միջոցառումը կազմակերպել է ԱՊՀ երկրների հումանիտար համագործակցության միջպետական հիմնադրամը մշակույթի նախարարության աջակցությամբ։ Աշխարհի 10 երկրի գեղանկարիչները հավաքվել են Լոռվա աշխարհում ու կտավին հանձնել մարզի գույներն ու գրավչությունը։ Չինացի, կորեացի, ռուս ու բելարուս, նրանք հասցրել են ֆիքսել Լոռվա ամեն մի անկյունը։ Տեղացի նկարիչների խոսքով սա բարեկամության լավագույն առիթ է։ Այնքան ուրախալի է, որ գնալով նորանոր բարեկամներ, նորանոր նկարիչներ ես կարողանում ձեռք բերես, դա մեզ նվաճում է, և ինչու չէ, տուրիստների հոսքն է մեծանում մեր հանրապետություն։ Այս նկարիչների հետ խոսում ենք,
նրանք ճանապարհ են փնտրում, որ մյուս տարի ոնց անեն, որ գան նման ինչ-որ միջոցառման մասնակցել։ Անչափ հաճելի է հանդիպել այստեղ ձեզ, հանդիպել այս գեղեցիկ փառատոնի շրջանակներում եւ նաեւ հանդիպել այս փառահեղ հոգեվոր տաճարի հարևանությամբ, հոգեվոր տաճար, որի վերանորոգման առիթով մենք բազմաթիվ ջանքեր եւ երանգ ենք ներդնում եւ միջոցներ են ներդրվում եւ պետության կողմից երանգներն են արվում։ Շնորհակալություն հայտնել պարոն Զավարյանին այդ հսկայական ներդրման համար, որ այստեղ ուզում վերակենդանանում է այս փառահեղ հոգեվոր տաճար։ Այո, մենք ապահովում ենք։ Ես վստահ եմ, որ այս տեմպերով, եթե մենք շարունակենք, մոտ ապագայում մենք այստեղ ունենանք հոգևոր մշակութային մի հզոր կենտրոն, որը կարող է մեր ինքնության, մեր հայկականության նոր շերտերի, նոր մարդկների բացահայտման առիթը եւ հիմնակարը։ Նախարարը հաստատած այս ընթացքում նշեց նաեւ, որ պետական ծրագրի շրջանակներում դեռ շատ անելիքներ կան։ Անահիտ Կապետյան, Արայն Ավաքյան, Մոլորակ, Լսեխ, Օձուն։